Այն ինչի մտեղի ունենում Հայաստանի Հանրապետության հետ կապված եւ Տավուշի հատվածում սա որևէ կերպ չի կարելի կոչել սահմանազատում։ Սահմանազատումը միջազգանային ամրագրված process է, ես ինքս պետք է ասեմ, որ միավորված ազգերի կազմակերպությունում եմ աշխատել սահմանային ինտեգրված process-ների կառավարման հետ կապված հարցերով, աշխատել ենք բազմաթիվ միջազգային կառույցների հետ եւ նաեւ ՄԱԿ-ի կողմից ժամանակին ղեկավարել եմ սահմանային անվտանգության ռազմավարության մշակման աշխատանքները։ Եվ այս փորձից նաեւ կարող եմ ասել, որ սահմանազատումը բոլորովին այլ բան է եւ սահմանազատումը ենթադրում է մանրամասն նախապատրաստություն, ուսումնասիրություններ մանրամասն, նախ սահմանազատումը ոչ միայն պետք է իրական եւ ոչ թե պետք է իրականացվի մեխանիկական սկզբունքներով քարտեզների հիման վրա, ինչպես որ անընդհատ հայտարարվում է, չէ՞, ընդ որում տարբեր անընդհատ թվեր են նշում, 1975 թվականի քարտեզ, չգիտես որ թվականի քարտեզ եւ բացառապես այդ սկզբունքով տպավորություն է, մենք մկրատով կտրում ենք մեր երկիրը, ինչ որ թղթային աշխատանք են կատարում։ Մինչդեռ այստեղ պետք է արվեն խորքային հետազոտություններ, պետք է հիմք ընդունվեն կադաստրային քարտեզներ, գեոդեզիական քարտեզներ, անտառային քարտեզներ, ջրային ռեսուրսների քարտեզներ, ճանապարհային հաղորդակցության քարտեզներ, անկամ այստեղ կարևոր է գետերի եւ լեռների միջով թե ինչ սահմանագծով է անցնելու, բնական պատնեշներ կան թե ոչ։ Եվ ամենակարևորներից է այն, որ այս process-ը պարտադիր ենթադրում է սահմանային բնակիչների կարիքների գնահատում, նրանց իրավունքները ուսումնասիրել եւ հաշվի առնել, եւ ավելին ասեմ ձեզ, սա հենց այս հարցերը բոլորը սահմանազատման ամբողջ process-ի լեգիտիմությունը որոշող կարևոր կանոններ են։ Իսկ եթե դու չես ապահովում սա, ապա չկա նաեւ դրա լեգիտիմությունը։ Նաեւ ձեզ ասեմ, որ այն աստիճան է կարևոր մարդկանց վերաբերող հարցերի ուսումնասիրությունը, որ անգամ ավանդույթները բնակիչների պետք է ուսումնասիրվեն, եւ եթե անգամ ավանդույթներ են խախտվում, օրինակ մարդկանց մի մասը սովոր է, պատկերացեք ջրի աղբյուր կա, այդտեղից ջուր վերցնեն եւ այլն, դա նույնպես պետք է հաշվի առնվի, հողերի օգտագործման կանոնները, ես չեմ խոսում արոտավայրերի մյուս հարցերը։ Գիտեք, սրանք պատահական հարցեր չեն, որովհետեւ ի վերջո անվտանգությունը մարդու հետ կապված կարևորագույն երևույթ է, իսկ դու չես կարող մարդուց կտրել անվտանգություն եւ մեխանիկական մոտեցումներ ապահովել։ Հիմա տեսեք մեզ մոտ ինչ է կատարվում։ Օրինակ ցավոք ստի Սյունիքից, Գեղարքունիքից եւ Վայոց Ձորից մենք այդ փորձը ունենք, երբ մարդիկ ամենատարական իրավունքներից զրկված են, նրանց կյանքը, բնականոն կյանքը պարզապես վերածված է անհնարինության ուղակի, այստեղ խաթարված է անվտանգությունը։ Ես էլ չեմ խոսում մեր ամբողջ երկրի մասին, մարդիկ չեն կարող ազատ տեղաշարժվել, անվտանգ, օրինակ կառուցվել են այսպես կոչված ալենտրանքային ճանապարհներ, մինչդեռ 2022 թվականի սեպտեմբերի 13-ի 14-ի ադրբեջանական զինված հարձակումների ժամանակ առաջին բանը, որ արեց Ադրբեջանը Սյունիքում, փակեց ալենտրանքային ճանապարհը, ավելին թիրախավորեց նաև բուժօգնության մեքենան, Կապանից դեպի Ճակատեն տանող ճանապարհի մասին է խոսքը։ Մարդիկ այստեղ մեր բնակիչները զրկված են խմելու ջրից անգամ, օրինակ ներքին հանդ գյուղում մարդիկ բարի գունի իմաստով գետի ջուր են ստիպված խմել եւ օգտագործել, հնարավորություն չունեն ընտանիքի եկամուտ վաստակել, անասնապահությամբ զբաղվել, մեր գյուղեր կան, որ անասնապահությունը վերացել է ընդհանրապես, որտեւ մարդիկ չունեն այդ հնարավորությունը։ Դե Փաշինյանը հարցազրույցում ասում էր դպրոցի հարցը ինչ է, առաջ քաշում նույն կիրանցում ասում էր ծառեր կտնկեն կամ պատ կքաշարեն, որ չտեսնեն ադրբեջանցիներին, այդպես էր նա պատկերացնում ամառ։ Գիտեք, սահմանազատման կարևորագույն գործառույթներ կամ նպատակներից է ապահովել անվտանգություն եւ մարդկանց իրավունքների պաշտպանություն։ Մենք այդ լուծումներով չենք ապահովում անվտանգությունը, ավելին մարդկանց դնում ենք ուղիղ թիրախի տակ։ Մենք օրինակ ունենք Սյունիքի մարզում, ներքին հանդում, Շուրնուխում, մյուս գյուղերում մեր երեխաները հենց սովորում են ադրբեջանական դիպուկահարների թիրախի ներքո։ Փաստարկ բերել, որ կարող ենք օրինակ քաղաքական պայմանավորվածություններով կամ չգիտես ինչ պայմանավորվածություններով լուծել այդ հարցը, չի գործում, բացարձակ դա ուղղակի պատրանք է, հնարավոր չէ դա ապահովել։ Դրանից բացի մենք սահմանային անվտանգության հարցերը երբ քննարկում ենք, առանց այս բաղադրիչները հաշվի առնելու մենք չենք կարող այդ process-ի իրավական համապատասխանություն կամ լեգիտիմություն, ինչպես ասում են, ապահովել, որտեղ դա բացարձակ Հայաստանի շահերից չի բխում։ Այս գործընթացը սահմանազատում չէ, որովհետև դա
ուղիղ հակասում է միջազգային սահմանազատման միջազգային սկզբունքներին, ավելին գործընթացը իմ համոզմամբ շատ իրավիճակներով, իրավական նաև մասերով սկզբունքորեն հակադրվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիմքերին։ Ինչն է այստեղ վտանգը։ Ստեղծվում է աշխարհում կարծրատիպ, որ իրականացվում է օրինական նորմալ սահմանազատում։ Եվ աշխարհի տարբեր երկրներ, այդ թվում միջազգային կառույցները ողջունում են այս գործընթացը, այն նույնպես անվանելով սահմանազատում։ Ընդ որում այս process-ը այնքան հախուռն է գնում, որ նաև շատ հակասական հայտարարություններ կան կամ տարբեր տերմիններով։ Օրինակ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է համաձայնագիրը սահմանազատման հետ կապված Ադրբեջանի Հայաստանի միջև։ Չգիտեմ, ԵՄ-ն մի բան է հայտարարում, քա տարբեր պետությունները մեկը ասում է սահմանազատման գործընթաց, մեկը ասում է սահմանազատում սկսելու, մեկը ասում է համաձայնագիր կնքելու։ Բայց ի վերջո ստեղծում է տպավորություն, որ վերջ սահմանազատման համաձայնագիր է կնքվել, միջդեռ այդպիսի համաձայնագիր գոյություն չունի առհասարակ, որ արդեն սկզբունքները համաձայնեցված են եւ սկսեցին սահմանազատման process-ը։ Առավելևս այդ սյունը արհեստական, որ ասենք իմ կարծիքով ոչ մի անհասկանալի կասկածելի իրավական հիմքերով process-երի արդյունքում քաղաքական նպատակների ձեռնելով արագ բերես տեղադրվեց եւ հայտարարությունն արվեց, դա էլ ստացումը մի հատ էլ գետնի վրա արդեն սահմանագծում է, դեմարկացիա է իրականացվում, միջդեռ այդ դեմարկացիան պետք է իրականացվեր դելիմիտացիայի հիման վրա, որտեղ միջազգային կանոնի համաձայն դելիմիտացիան ինչ է իրենց ներկայացնում, սահմանների նկարագրությունն է, դրա մեջ կարող են նաև լինել կծվել, օրինակ քարտեզներ դրան կարող են կծվել, այսինքն տեսական այսպես ասած մասն է, դրա հիման վրա արդեն գետնի վրա իրականացվում է սյուների տեղադրման աշխատանքներ, օրինակ սյունիքում ես ժամանակին, երբ մեր որոշակի տարածքներ Ագարակ եւ Եղվարդ գյուղերի հատվածում դեռ ադրբեջանական վերահսկողության ներքո չէին, պատերազմից հետո ես ինքս տեսել եմ այդ սյուները սովետական միության, խորհրդային միության ժամանակ մուրճ ու մանգաղի նշանով ինչպես են տեղադրված։ Ընդ որում դրանք արդեն ցավոք սրտի ադրբեջանական օկուպացիայի ներքո են, բայց սա արվել է այս ամենիչը մանրակրկիտ քննարկումների համաձայնությունների արդյունքում։